Վարդեն իսկ քաղաքի բազմաբնակարան բնակելի շենքերի բնակիչներն այս օրերին ոգևորությամբ հետևում են իրենց չքամուտքերում իրականացվող բարեկարգման աշխատանքներին։ Հայաստանի Հանրապետության կառավարության սուբվենցիոն ծրագրով փոխվում են համայնքի բազմաբնակարանների դռներն ու լուսամուտները։ Մրցույթը հայտարարվել էր 50-ից ավել միլիոնով և հաղթեցին 36 միլիոնով 43 բազմաբնակարան շենքերի 110-ից ավել շքամուտքեր, կունենան նոր դռներ, երկաթյա և եվրո կոչված պատուհաններ։ Ծրագրի ընդհանուր արժեքի 40%-ը տրամադրվում է համայնքային բյուջեից, իսկ 60%-ը պետական բյուջեի միջոցներից։ Դռների և լուսամուտների փոխելը բազմաբնակարան շենքերում միանգամից մի քանի խնդիր է լուծում։ Բնակիչներն ընթացքի մեջ գտնվող աշխատանքները համարում են աննախադեպ և ընդգծում դրանց կարևորությունը։ 43 տարի այս շենքի բնակիչ եմ, երկրորդ հարկ։ 43 տարվա մեջ, ազիզ բալա, նոր էս ակուշկը եկան տրեցին, որպեսզի ժողովուրդը իրանց լավ զգան։ Էսի շատ հաճելի է, շատ լավ է, բայց եթե դռներն էլ փոխեն, արդեն ավելի լավ կլինի։ Պատյեզդը եվրո լուսամուտ ընտրել, դուրը որ տնեն, արդեն կտա, իհարկե, պատյեզն էլ կտականա, շենքերն էլ կտականան։ Ամեն ինչ շատ լավ է, սիրուն գեղեցիկ սարքել են, շատ մալադեց իրանց, շատ լավ կլինի, շատ լավ, շատ սիրուն ձևով կլինի, տաքության տեսակետով և այլն, և այլն։ Արդյունավետ կլինի, որ բնակարանները տաք կլինի, կամ ինչի թափանցին, դա միջև էս մեր ուժերով ենք արել, ինչ կարացել ենք, դռներ ենք տեղադրել, արել ենք, շատ տարբերություն կա, շատ-շատ տարբերություն։ Բնակարանները տաքանան, մարդիկ կան, ուժ չունեն տաքացնեն, որ այդ որոշ չափով կպահի։ Շատ լավ է, համ տաքը, համ էլ շատ լուսավոր է դարձել պատյեզդը, մուտքն էր, սաղ դիվտեր էր խփուկ։ Պատյեզներում լուսավորությունը, դաժե մաքրությունը, տաքությունը, արդեն պատյեզներում, դա ասեցին, որ դռներն էլ պիտի փոխեն մոտակա ժամանակում։ Արդեն տաքություն կլինի սաղի տներն էլ, առաջվա նման ցուրտ չլինի, բնակ ես պատյեզդով մեկ ես եմ անցյալ տարի նախանցյալն, այսինքն քանի ապրել եմ ես եմ փոխել շուշեք բան, ջարդված է եղել, գնացել եմ, առել եմ, բերել եմ, փոխել եմ մի միջոցով կամ ընկերոջ միջոցով փոխել ենք, բայց հիմի որ եկել եմ փոխել ենք, աջակցել են շատ լավ։ Ինչպես նշեց համայնքի ղեկավար Արամ Մելքոնյանը, աշխատանքները գտնվում են իր անմիջական հսկողության ներքո և կատարվում են հնարավորինս որակյալ։ Նախատեսված է դրանք ավարտին հասցնել նոյեմբեր ամսվա վերջին։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Կեղամա օր։